Ադրբեջանական սահմանի հայկական կողմում Եվրամիության նոր ավելի երկարաժամկետ առաքելություն տեղակայելու համար Բրյուսելը աշխատանքային խումբ է ձևավորել, որը պետք է նոր առաքելության ժամանումից առաջ նախապատրաստական աշխատանքներ կատարի։ Սա ենք հասկանում Հայաստանի արտգործնախարարության պատասխանից հայլուրի գրավոր հարցմանը։ Պատասխանում մեր արտգործնախարարությունը նշել է, որ հոկտեմբերին Հայաստան եկած Եվրամիության դիտորդները դեկտեմբերի 19-ին ավարտել են իրենց առաքելությունը։ Հիշեցնեմ, որ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը 2 օր առաջ հայտնել էր, որ Հայաստանում է Եվրամիության տեխնիկական առաքելությունը իրավիճակը գնահատելու համար, չմանրամասնելով, թե որն է նախորդ ու այս առաքելության աշխատանքի տարբերությունը։